Ես թմրամոլին նմանեցնում եմ անիվի մեջ վազող սկյուրի։ Ինչքան արագ է վազում սկյուրը, այնքան անիվը արագ է պտտվում։ Ինչքան անիվը արագ է պտտվում, այնքան ավելի արագ պիտի վազի սկյուրը։ Բայց ինչքան կարելի է ապրել վազելով, մի օր հաստատ շունչը պիտի փչի։ Թմրամոլն էլ պիտի անպայման օգտագործի իր չափաբաժինը։ Որքան շատ է օգտագործում, այնքան ավելի է մեծացնում չափաբաժինը։ Ճիշտ անիվի մեջ պտտվող սկյուրիկի պես։ Մեր կենտրոն հաճախողներից ամեն մեկ իր պատմություն ունի։ Նրանք շատ տարբեր են, տարբեր ընտանիքներից, տարբեր մտածելակերպի, բայց հավասարապես դժբախտ են, հավասարապես ընչազուրկ, հիվանդ։ Մարդիկ գալիս են մեզ մոտ, որ արդեն մաքսիմում մեկ տարվա կյանք ունեն։ Ով գալիս է, ասում է, որ Տեր այր, իմ առջև բոլոր դները փակեն։ Թմրամիջոց օգտագործող ամեն մարդ վաղ թե ուշ ձեռք է բերում հոգեկան և ֆիզիկական կախվածություն, որը ժամանակի ընթացքում առաջացնում է հոգեկան և վարքագծային խանգարումներ։ Երբ թմրամիջոց օգտագործողի մոտ ախտորոշվում է հոգեկան և վարքագծային խանգարում, նա արդեն թմրամոլ է։ Որոշ թմրամիջոցներ կախվածություն են առաջացնում հենց առաջին ընդունումից։ Փոքր էի, երևի մի 12 տարեկան, ճարպիկեի մտածում էի խելոք եմ, հայրս խիստ էր, նրա համար ծխել խմելը սարսափելի էին, բայց ինչքան խիստ էր, ինձ դաստիարակում այդքան ավելի էր փողոցը ձգում, ինձ հետարքիր էր, իշնեի հայատ, տրիվ մրիվ անեի, ընդա էր իսկական կյանքը։ Ընկերոջը սերը զակոնով գող էր, ինձ համար ավտարիտետ։ Այդ ընկերոջը ստանից գողացանք, փորձեցինք, ընկերոջ չփորձեց, երևի տեսել էր իրան ստան այդ տառապանքները։ Առաջին անգամ դոզեն շատ էր, մեկ էր տակից դուրս եկանք, ու այդ օրվանից սերմը ցանվեց մեջս։ Առաջի կուրսի ուսանողը իրավաբանական էի սովորում։ Համաղային արձակուրդներին հակառակ պատահական տեսա ընկերոջս, մանկության ընկերս էր, հրավիրեց մի տեղ նստանք, խոսում էինք։ Ես ասենք շատ այդպես մարդկանց հետ չէի շփվում, այդպես մեծ շրջապատ չունեի, ընկերուհի չունեի, հետո ասենք ինչ որ անում էր, այդպես շատ էի նեղվում, գցում էի նեղս, այդպես մտածում էի, օրերով սենյակից դուրս չէի գալի, այդպես շփվող չէի, շատ էի նեղում, ամեն ինչի վրա ջղայնանում էի, լարվում էի, չէի հարմարվում այս կյանքին։ Ընկերս տեսա, որ ես մի տեսակ լարված եմ, տրամադրություն չունեմ, հանեց, հյուրասիրեմ մի հատ օգտագործենք, ասացի չէ, ես կյանքում չեմ օգտագործել, բայց չէ, մի քանի ժամ դու քեզ լավ կզգաս, ամեն ինչը կմոռանաս, լավ կլինի, շատ մի նեղվի, ես որ քաշես լավ կլինի։ Փորձեցի, գլուխս պտտվեց, ճիշտն ասած սիրտս խառնեց, ես դուրս չեկա։ Այդ անցել էր ահագին ժամանակ, քեֆ էր, նստած էին, այդ տղա մոտեցավ, հա մոտս կա, հյուրասիրեմ, այդ իրար հետ հանանք, ասացի չէ, լավ, մի անգամ փորձել եմ, դուրս չի եկել։ Բայց դա բնական առաջի անգամ, որ փորձում ես, դուրս չի գա, էսի լավն է, ասենք, ես փորձեցի, հանես լավ էր, աշխարհը տես փոխված, ամեն ինչ ճիշտն է, լավ է ես նույնից։ Դու մի անգամ ջղայնացած էի, ասացի լավ, մի անգամ է փորձեմ, հետո էնա, որ մտածում եմ, որ հա դե ասենք այսօր օգտագործեմ, ինձ լավ զգամ, վաղը կթողեմ էլի։ Հետո անթատ մոտս ցանկություն առաջացավ, էլ չեմ կարողանում թողնել։
Իմ ու եղբորս միջև տարիքային տարբերությունը 1 տարի էր։ Մենք երկվորյակների պես էինք։ Ծնողներս կարի արտադրամ ասում էին աշխատում, մենք էլ սովորում էինք, հանգիստ խաղաղ ապրում էինք։ Եղբայրս երազում էր դերասան դառնալ։ Ինքը շատ հետաքրքիր բնավորություն ուներ։ Անթատ ինչ-որ կատակներ էր անում։ Ինձ շատ էր ուրախացնում։ Հստակ չեմ կարող ասել, թե երբ ու ոնց սկսեց թմրանյութ օգտագործել։ Ինձ վստահում էր, բայց ամեն ինչ չէր, որ պատմում էր։ Սիրում էր իր մասին լեգենդներ պատմել, իրենից ինչ-որ այդպես նշանավոր մարդեր պատկերացնում։ Ինձ սիրում էր իրանից մեծ տղաների հետ շփվել։ Հետո գալիս էր տուն ու շատ ուժամ ինչ-որ պատճառ էր բերում, հետո հարցակում էր ուտելիքի վրա ու սկսում էր ուտել ու այդ ընթացքում խոսել։ Դե ծնողներս մտածեցին, որ ինչ-որ տարիքային բան է կանցնում ու այդպես ուշադրություն չդարձրեցին։ Մի օր էլ մեր տնից անմտացան մորս ոսկե զարդերը։ Հայրս ու եղբայրս շատ թունդ վիճեցին, ինքը եղբայրս անճանաչելի էր, ոնց որ ուրիշ մարդ լիներ, չգիտեմ, շատ ագրեսիվ էր իրեն պահում ու պարզ երևում էր, որ ինքը ոչ սովորական վիճակում է։ Մինչև 17 տարեկան սպորտով էի զբաղվում։ Սիգարը չէի ծխում, բայց որ տղեկով հավաքվում էինք հայաթում, պլան ծխում էի, քիչ բայց ծխում էի, բայց դե մեկ երկու ոնց էլ, որ խորանաս, հետո նենց կքաշվես, մերս ուզում էր, որ ինստիտուտ սովորեմ, սպորտսմեն դառնամ, պաշտոն ունենամ, բայց ես սովորելու հետ հավես չունեի, աշխատել չէի ուզում։ Մտածում էի, որ ավելի հեշտ ճանապարհ կա լավ փող աշխատելու։ Մեր հայատ տղեկ էին գալիս մեքենաներով, լավ մեքենաներով, լավ փողեր ունեին։ Գիտեի, որ դեղ են անում։ Դրա համար միշտ էլ ինձ հետաքրքրել էր, թե դեղ անելն ինչ է։ Վախը կար մեջս, գիտեի, որ մեռնում էլ են, բայց մեկ, երկու ու գալիս է մի օր, որ մեջտես այդ վախը հանում ես ու ասում ես, բա ինչ ա եղել, որ մի հատ փորձեմ էլի, դժվար է դա, որ փորձեցիր, մոռանում ես ամեն բան, ուշք ու միտքդ մենակ է դա, ու էլ ոչ մի բան քեզ չի հետաքրքրում, մենակ փող ու էդի։ Մի օր հայաթը կայնած էի, մեկը մոտեցավ, ես հետո իմացա, որ ինքը բարգ էր։ Այդ բարեկները պղծված մարդիկ են, ես հետի 100% եմ ասում, ինքը քո համար տեղն էլ կճարի, ինքն էլ հետը տկանի, ինքան որ սրսկվես ու վսյո, դառնում ես իրա համար փողի աղբյուր։ Դե իրանք արդեն ինչ, մի ոտով արդեն գերեզմանի դրանն են, մեջները նախանձել կա, որ իրանց հետ ճահելի էլ տանը, մենակ չգնան։ Տենց խապեց, գործեցի ու ունգա փոսը, հաջորդ օրը հելա ասի էլ եմ ուզում, ու տենց արդեն երկու ամսից ավելա ամենուր ուզում էի։ Եթե մեկը կանգնի ինձ ասի, թե մի անգամ փորձելա ու էլ չի անում, չեմ ավատա, սուտա, չկա տենց բան։ Թմրամիջոց օգտագործողների քանի տոկոսն է վստահ, որ ցանկացած պահի կարող է թողնել թմրանյութի օգտագործումը։ 100%-ը։ Թմրամոլության ախտորոշում ունեցողների քանի տոկոսին է հաջողվել ցանկացած պահի ազատվել կախվածությունից։ 0%-ին։ Ավտոյի գործ էի անում, այս գործատերը լավ տղա էր, բայց կա արագ էլ չէր խմում, որ իմացավ դեղ եմ անում, ասեց ախպեր, ես նարկամանի հետ գործ չեմ ուզում ունենամ, որոշի, կամ գործը, կամ դեղը։ Իրամոտից դուրս եկա, տենց
Ինգերոջս էլ ջինսի առևտրով սկսեցի զբաղվել։ Սա փողերս դրել է ջինսի առևտրի մեջ։ Բայց դե ինչ, օգուտը սաղ տալիս է նորից դերի։ Այս հետի սնգերս մի ուրիշ ձև քաշեց ինձ։ Վերցրեց սաղ փողերը, ապրանքը ու կորավ։ Ինքն էլ էր դեղանում։ Եթե դեղին ես տրվել, արդեն ինչ ընկերություն, ինչ բան։ Ձեռքս կոպեկ չկար։ Արդեն խրվել էի պարկերի մեջ։ Մի օր մեկը մոտեցավ, թե բա տեսնում եմ ախպեր, կռուգի տղա է, շրջապատ ունես։ Արի բերեմ ախպերս, ծախենք, կիսվենք։ Վայ ասի, որս արևես, որտեղից եկա։ Բեր, բա ասի, ոնց շցավը տանեմ, բեր։ Դե պարզ է, փոխտոպով նով էր իրան, սաղ, սաղ լցեցի թևերս, դրա մի կիլոն էր թիմ բա կազմում, վերջը մի զորքով եկան, բա փողը պտի տաս, տենց վախեցած խառնված եկատուն, մորս ասի թե մամ, սենց-սենց գործ եմ արել, տակ եմ տվե, բարքերի տակ եմ ընգել, տունը պտի բանալինք, ծախենք։ Այս խեղջ մեր ես։ Վերջը աղբեր ես։ Այս խեղջ մեր ես աղբեր, ոտ ու ձեր ենք ավ։ Չնիմացավ, երկար չտարավ, շուտ մահացավ։ Ես մենակը սեստունը ծախեցի, բարքերը տվեցի, վարցով միատ նես տունչ արեցի ու միատ բլաց մեկենը առը, տաքսիք շեմ։ Ինքը տարբեր ձևերով կեզ աշխատացնում է, Հիրյանիս չես պախնում։ Թմրամոլների քանի տոկոսն է խնդիրներ ունենում աշխատավայրում, ընկերների հետ, ընտանիքում, 100%-ը։ Քանի վիճակս վատանում էր, ես գնալով դոզաս ավելացնում էի, հասել էի արդեն 5 կուբի, մի օր գիշերը, ինքը գերային էր, այդ գերային էր նենց ահավոր, զզվելի բանա, սիրտը սկսում է դանդաղ աշխատել, նենց թպ, թպ, սյո, վերջ, որոշեցի աստիճանի սիստեմով, կչասնեմ ու տենց թողեմ, երկրորդ օրը մի ահավոր ցավ մտե մեջս, վիզս չեմ կարում թեքեմ, սաղմականներս կծկվեց ցավումը, ոսկորներս, ես լոմկեն չգիտեի ինչ բանը, տենց ընգատեղ աշուր, գորում էի, տենց 10 օր գորացի։ Քանի տոկոս են կազմում այն թմրամիջոցները, որոնցից չի առաջանում կախվածություն և զրկանքի համախտանիշ։ 0%-ը։ Թմրամիջոց օգտագործողների քանի տոկոսն է պարբերաբար օգտագործելու դեպքում դառնում թմրամոլ։ 100%-ը։ Ինձ տվեցի խմելու, սկսեցի խմել, խմիչքի փողեր դե ճարում էի, մի օր էլ լրիվ անջատված մեքենան կոպեկներով ծախեցի, որ պատկերացնում էի նորից էլի պտի լոմկեքի մեջ ընգնեմ, վախից սաղջանս թողում էր, դրա համար աչքից էլ ոչ մի բան չէր երևում, այնքան որ այդ օրն էլ մի բաժակ բան խմեմ, անջատվեմ ու էլ ոչ մի բան չզգամ, դել ինչ տանվարձ, ինչ բան, եկաս թե ես, գարաժում սկսեցի ապրել, չնայած թե ոնց կարա մարդ ապրի, թոքնել էի, նենց էի զզվե ամեն ինչից, մի հին ընկեր ունեի, հետը 4 տարի սպոր դպրոցում սովորել էի, խելոք տղա էր, ինձ ավետարան էր նվիրը, 95 թվի, իմ հին ընկերներից, մոտիկներից մենակ ինքը գիտի իմ տեղը, մի օր եկավ մոտս,
Nens խոսքեր ասեց, նենց տպավորվեց մեջս։ Ասեց Հիսուսն ասում էր, բոլոր բեռնավորվածներդ, բոլոր հոգնածներդ եկեք մոտս։ Նոր տարվա գիշեր էր, ժամը տենց արդեն 11-ի կողմեր էր, ցուրտ։ Մեջս ինձ լցված էր, չէի կարում, տեղս չէի գտնում։ Քաղաքով ման եկա, վերջը գնացի եկեղեցի։ Քահանան ներսում էր։ Մի երկու խոսք ասեցի, միանգամից հասկացա, հետս ինչ է կատարվում։ Ես Տեր Հայրը օգնեց ինձ։ Մոտ մի ամսի չափ պարկեցի։ Վերականգնողական կենտրոնում բանվորություն էի անում։ Տեր Գրիգորի աչքը միշտ վրես է։ Պրոստ առողջությունը սա վատ էլի։ Երկար չեմ կարում աշխատեմ, շուտ եմ հոգնում։ Ամենաշատը, բայց հիմա ուզում եմ, որ հանգած էլ տեղ չանեմ, չհանդիպեմ դրան։ Գիտեմ, որ ինքը այդքան հեշտ իրանը թողնողը չի, վախը մեջ միշտ կա։ Թմրամոլների քանի տոկոսն է տարապում կյանքի անիմաստության, մշտական վախի ու անհարմարության զգացողությունից։ 100%-ը։ Թմրամոլների քանի տոկոսն է բարեկեցիկ կյանք ստեղծել թմրամիջոց օգտագործելու շնորհիվ։ 0%-ը։ Քերիս իմացել էր, ասենք տնեցիկ ինչ էր ասել, չէր ուզել նեղություն տալ, գավ կանչեց, բա դու արդեն թունավորվել ես, պիտի բուժվես, ես կօգնեմ, ինչ ղայնացած, ես իմ հարցերը ես եմ լուծում, ես չհասկացանք, ես կամ ես այդքան կամքի ուժ չունեմ, բա գնանք իմ դաչա, գնաց իր դաչա, բխնեց գցեց մի սենյակ, դուռը փակեց վերես։ Այնքան ժամանակ դուրս չես գա, մինչև բուժվես։ Ես գլուխս պատտում էր, վատ պատերն էի ջարդում նրան, համաձայնվեցի, ասացի, լավ, կգամ հիվանդանոց, ինձ տարեք հիվանդանոց։ Հիվանդանոցից դուրս եկա, բայց էլի չէի կարող ոչ մեկի հետ շփվել, արդեն չէի ուզում սովորեի, դե արդեն տաղին ժամանակ անցել էր, ինձ դու մի անգամ էլի ջղայնացած էի, ասացի լավ, մի հատ փորձեմ, ներվերս թուլացնեմ։ Օգտագործեցի, էլի վատացա, ջերմությունս բարձրացավ 40 աստիճան ու աչքերս բացեցի, հիվանդանոցում եմ, ասենց ամբողջ կյանքը աչքիս դեմով անցավ, դու ես հիշեցի, որ տղաներով մի անգամ սրսկում էինք, սպրիչը տարակված էր և մայրս աշխատանքից դուրս եկավ, որպեսզի խնամի ինձ։ Թմրամոլների քանի տոկոսն է իր հիվանդության ցավալի հետևանքները միայնակ կրում։ 0%-ը։ Թմրամոլների քանի տոկոսն ունի առողջական լուրջ խնդիրներ։ 100%-ը։ Մայրս խնդրեց, որ գնանք անալիզ հանձնեմ։ Ասացի չէ, ասաց վերջին անգամ շատ եմ խնդրում։ Գնացինք, հանձնեցինք, պարզվեց, որ ձիավ, սպիդ եմ։ Եվ շատ ժապատս բոլորը արդեն գիտեն և ոչ ոք չի ուզում իմ հետ շփվի։ Մի անգամ հիվանդանոցում եմ, եկան և ասին, քեզ հետ ուզում է քահանա խոսել, ասացի հա, էդ այլի, սաղպացել էր, քահանան ա մնացել։ Եվ անցավ մի քանի ժամանակ, ոնց որ մեկը հուշ էր, ներքին ձայնս էր, իմ մեջ սենց ուժ գտա, եվ գրկացա գնացի Տեր Գրիգորի մոտ, խոսեցինք իր հետ, ասինք իսկ քան ժամանակ ես ոնց եմ օգտագործել, ոնց եմ ես ինձ փչացրել, ոնց եմ ես հավատացել դեղի։ Միորել դրատակ կռիվ սկսեցինք, ավտոյով էինք, փողոցը սխալ մտանք, դիմացի մաշնեն սիգնալ տվեց, դե
մենք սխալ էինք, բայց մեկը ինքն էր մեղավոր։ Քաշեցինք, կռիվ սկսեցինք։ Ընկերս դատվեց դատնակահարության հոդվածով, ես խուլիգանության, անչափահասի։ Ինձ հետ մեղ վարվեցին, մանկական գաղութ նստեցին։ Հետո դուրս եկա, ընկերոջս հորն արդեն խփել էին։ Ընկերս էլ գնացել էր դուրս սովորելու, ինքը այն գլխից էլ այս աշխարհի հետ չուներ։ Սկսեցի առանձին ապրել, դե տունը պրոբլեմներ էի ունենալու։ Սեփական բիզնես դրեցի, մեկը կար հետագործ էի անում, ինքը համ դեղանող էր, համ էլ վաճառում էր, դե բարեկություն էր էլի անում։ Գիտեր ինչ եմ ովեմ, առաջարկեց, փորձեցի, այդ ինձ լրիվ բացեց։ Մեկը մտածում էի, դե երբ ուզենամ կարամ թարգեմ էլի, ուղղակի այդ ժամանակ չէր ուզում։ Ինքը քեզ ամեն ինչ տալիս է, բայց մի պայմանով, որ դու նորից իրան հետ տաս։ Սկզբում չես զգում, որ իրան մոտ գործ ես ընդունվել, բայց այդ տենց է։ Երկրորդ անգամ հենց այդ հոդվածով էլ բռնվեցի, թմրամիջոցների իրացում, 5 տարի տվեցին։ Ծախած գործ էր, բոլորն էլ գիտեն, բոլորն էլ գիտեն, բայց գնում են, եթե դրա մեջ ես, չես կարա իրա հետևից չգնաս, բոլորն էլ գիտեն, որ գնալու ես, բռնողն էլ, ծախողն էլ։ Խցում էլ լիքը պրոբլեմներ էի ունենում, անդադ կռիվներ էի սարքում։ Մարդ նորմալ հետսփոսում էր, անկապ հարձակվում էի վրեն։ Հետո ժողեցի, որ այս ամեն ինչի պատճառը բերդ ընգնելը չի, այլ կոկայինի ազդեցությունն է ֆսիխիկայի վրա։ Մտածում էի, Աստված ջան, այս ամենից պրծնեմ, այստեղից դուրս գամ, ինձ խփեն էլ չեմ անելու, բայց դրա շարունակելու էլ քեզանից չի կախված, դրա սկսել չսկսելն է քեզանից կախված, որ դրա մեջ ես, հետո կանգնել չկա, տորմուշ չկա, հոսանքի մեջ ես գնում ես, մանր ժուլիկությունից մինչև մեծ խաբերություն, ամեն ինչի պատրաստ ես։ Մի քանի անգամ փորձել եմ վերեդոզ անեմ, չի ստացվել, երրորդ անգամ ռազմը էր, մի հատ օբեկտ մտանք վրա, զենքերը վրեքներս, սկսեցի վատանալ, մի պահ ինձ թվաց, թե վժվում եմ, մի քանի վարկյան տևեց, ավտոմատը քաշեցի, սկսեցի կրակել, բոլորից բռնեցին։ Ինձ դատեցին մարդասպանության հոդվածով, պահակին էր կպել, հորս տարիքի մարդ կլիներ, որ իմացա այստեղ քահանայա գալիս, որոշեցի խոստովանության գնամ մոտը, ես հասկանում էի, որ դրա տակից մենակս չեմ կարողանալու դուրս գալ։ Թմրամոլների քանի տոկոսն է համարվում պոտենցիալ հանցագործ? 100%։ Թմրամոլների քանի տոկոսը երբևէ խնդիրներ չի ունեցել իրավապահ համակարգի հետ? 0%։ Ծնողներս սթափվեցին ու որոշեցին եղբորս այդ շրջապատից կտրելու համար տուն ունեցվածք վաճառել ու տեղափոխվել գյուղ։
Դե դա նշանակում էր, որ ես ինստիտուտ չեմ ընդունվելու, այդ թեման գրեթե չէր էլ քննարկվում, դրա համար ոչ փող կար, ոչ սիրտ։ Եղբայրս սկսեց շատ հաճախ հիվանդանալ, բրոնխիտ էր տանում, հետո սրտխառնոց էր ունենում, գիշեր ընդհանրապես չէր քնում, նույնիսկ սկսեց բողոքել ծնկների ցավից։ Ծնողներս անդադ վիճում էին, մեկը մյուսին էր մեղադրում, ասում էին, որ լավ չես հետևել եւ այլն, դա ես էլ այդ կռիվներում միշտ այդպես մեջտեղում էի։ Քաղաքից շատ հեռու չէր այդ գյուղը։ Եղբայրս սկսեց նորից շփվել իր հին ընկերների հետ։ Ծնողներս ինձ էին ասել, որ հետևեմ, եղբորս, որ ինչ-որ բան լինելու դեպքում ինձ տեղյակ պահեմ։ Բայց ես էլ երկու քարի արանքում էի, եղբայրս ինձ ասում էր, որ ոչ մի վատ բան ինքը չի անում, որ ինչ-որ մանր մունր հարցեր են, որ ինքը կարգավորի։ Մենակ թե չի ասեմ ինքը ուր ա գնում։ Այդ ինքը անընդհատ ինչ-որ արտասովոր տրամադրությունների մեջ էր, կամ չափազանց բարձր, կամ հակառակը շատ ընկճված էր, ինչ-որ շփոթված, խոչապահար, լրիվ ցանկությունը կորել էր ինչ-որ բանով զբաղվելու, սովորելու կամ… Մի օր լուսաբացին արթնացա մորս բարձր լացի ձայնից, քաղաք հորաքրոջ էր զանգահարել ու ասում էր, որ շտաբ գա հիվանդանոց, վերակենդանացման բաժանմունքի դռների մոտ երևաց բուժքույրը ու արդեն պարզ էր, որ եղբայրս էլ չկա։ Այդ օրը իրանք երեքով են եղել, չափաբաժինն է շատ եղել, ասում է բժիշկը շտապօգնության պատմում էր, որ երբ որ այդտեղ են հասել, իրենք արդեն այդպես շնչահեղձ կապտած ընկած են եղել։ Դե մյուս երկուսին կարողացան փրկել, իսկ եղբայրս մահացել էր հենց տեղում։ Թմրամիջոց օգտագործողների քանի տոկոսի կյանքն է մշտական վտանգի տակ։ 100%։ Թմրամոլների քանի տոկոսն է մահանում բնական մահով։ 0%։ Մայրս շատ ծանր հիվանդացավ ու առանց այդպես խնամքի չէր կարող, պես ոչ ցանկություն ունեի մարդկանց հետ շփվելու, ոչ տնից դուրս գալու։ Միևնույն է, այդ մարդկանց համար այդ շրջապատում ես ինչ-որ մահացած թմրամոլի քույրեի ու հիվանդ ծնողների երեխա, ու մեր հետաքրքիր լինելու ինձ հետ։ Բայց մի օր չգիտեմ ինչպես տեր հայրը իմացել էր մեր մասին ու եկավ մեր տուն։ Հետո դե մեզ համար մի քիչ զարմանալի էր, որտեղ արդեն մենք հետ էինք վարժվել ինչ-որ մարդիկ ընդունելուց։ Նստեցինք, զրուցեցինք, ինձ համոզեց, որ հաճախ եմ իրենց կենտրոն, դանդաղ, բայց սովորում եմ մարդկանց հետ շփվել, չգիտեմ, նոր ընկերներ ձեռք բերել։ Որևէ թմրամոլ չի ստացել այն, ինչին ցանկացել է հասնել թմրամիջոցի օգնությամբ, ոչ ճանապարհով փորձել է հասնել ազատության, այսօր հայտնվել է բանտում, ով փնտրել է իշխանություն այլոց վրա, ինքն է գերի դարձել այդ մոլությանը, ով փորձել է բարդություններ հաղթահարել, խնդիրներ լուծել, հայտնվել է նոր անլուծելի խնդրի մեջ հակուղում։ Ինձ հանդիպած և ընդհանրապես բոլոր թմրամոլները վստահ են եղել, որ ունեն բավարար կամքի ուժ ցանկացած պահի թողնել թմրանյութը, բայց օգտագործելուց հետո կամքի ուժը քիչ դեր է խաղում, որովհետև թմրամիջոցը խլում է քո բոլոր ուժերը, այդ թվում և կամքի ուժը։ Կամքի ուժը պետք է կիրառել հրաժարվելու համար թմրամիջոց օգտագործելու հենց առաջին փորձից։ Թմրամոլների քանի տոկոսն է զղջում առաջին փորձի համար։ 100%։ Առողջ բնակչության քանի տոկոսն ունի կամքի ազատություն և իրավունք հրաժարվելու թմրանյութ օգտագործելուց։ 100%։ Ինքը ամենալավ բաները քեզ տալիս է, բայց սաղ կեղծ,
ամենավատ բաներն էլ է տալիս, բայց արդեն ոչ կեղծ։ Ճաղերի հետևից ամեն ինչ իրական է, գերեզմանոցում ամեն ինչ իրական է, ամեն մարդ մի ձևի է ընտրում մեզ ճանապարհը, բայց բոլորն էլ նույն բանն են գործում, տունտեղ, ընտանիք, ինքնասիրություն, կյանքը, մարդը սրան չի արժան, ավելի լավ բաների արժան։ Գուցե իմ կյանքը նորից սկսի ինչ-որ նորմալ հունով ընթանալ, բայց գիտեմ, որ շատ բաներ հետ չես բերի, մորս առողջություն օրինակ, կամ եղբորս կյանքը։ Ես շատ եմ կարոտում նրան։ Եվ ամենակարևորը գիտեք որն է, որ մեզ թվում է, որ մեր մեջ ուժ կա, որ մենք ամեն ինչ կարանք հաղթահարենք, որ մենք ուժեղ ենք, որ մենք կամքի ուժ ունենք, բայց չէ, տենց չի։ Եվ ես ուզում եմ օգնել բոլորին, որպեսզի իրենք էլ չկրկնեն իմ սխալները։ Ախր հարցը մենակ թարգելը չի է, է ասենք իմի հերաշքով թարգեցի, է, քանի տարի, էդ ինչ պտի աշխատեմ ես, ես օրգանիզմով ես, որ կարողանամ ես տուն արնեմ, կամով կամ ուստանայի մետ, որ ստեղ ապրի, տեն ժամանակ, որ 19 տարեկան էի, որ մեջս ինչ էներգիա կար, ինչ հավատ կար, հիմա որ հարց են տալի, ով է ես, ինչ է ես, ոչ մի բան չեմ կարում ասեմ, 16 տարվա նարկաման եմ, էլ ուրիշ ոչ մի բան չեմ կարում իմ մասին ասեմ, ոչ մի բան։